Ամեն տարվա պես մայիսին Յառավոջյան Կարլեն Պապը տոնական կոստյումն է հագնում ու իր աշխուժությամբ ու լավատեսությամբ նաև տան անդամներին բարակում։ Ասում է դեռ երեխա էր, երբ մեկնեց ճակատ վերադարձավ 44-ին, իսկ հաղթանակի բաղձալի լուրը լսեց ծննդավայր ծաթերում։ 93-ամյա Կարլեն Պապը առողջական խնդիրներ գրեթե չունի։ Որոշել եմ, որ վետերան դառնամ 100 տարեկան ու երեխան ծնտան քաղաքում։ Հայրը գյուղի կոլխոզի ձիապանն էր, ինքն էլ փոքր տարիքից աշխատում ու օգնում էր նրան։ Ճարպի կարագավազ տղային արագ նկատեցին։ Կամանդիրոյի շվիազնովի տարան։ Հա։ Դուասավ անդարամ, շարը մանեկաս տղայս ասապ, ինձ լավ կգտնես։ Կարոտով ու ցավով է հիշում ռազմիդաշտում թողած ընկերներին, իսկ ճակատագրից էլ դժգոհ չէ։ Ճակատագիրս լավ նայել էլ գրված ճակատից, որ կենթանի մնամ, որ կամանդիրի մոտ էլ գնամ, հարգանք ունենամ, սատանություն բան չունեի։ Ակորեցի Վահակ Պապին էլ հարևաններն են հյուր եկել շնորհավորելու, առողջություն ու երկարակեցություն մաղթելու մեծ հայրենականի վետերանին, ով ևս բարեմաղթանքներ ունի ասելու։ Ես 95 տարում եմ, դուք 105 տարեկան դառնաք, բայց խաղաղ աշխարհում դառնաք, աշխարհին խաղաղություն, մարդկության երջանկություն։ 1942 թվականին մեկնեց ճակատ։ Մեր յուրիշ 11 հոգին, 3-ին առաջ տարան, մի ամիս արան քաշեց 5 հոգի տարան, վերջում մնացինք 3 հոգի։ Ես Երանյան Դանելը, Դավոյան Ադիբեգը, մի ֆրանտավոյի ասետին տղակար, եկավ դել մեզ տարավ։ Երկար ու դժվարին 3 տարիներ է անցկացրել պատերազմում, 4 անգամ էլ վիրավորվել։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։